Ձեզ ես հարություն եմ, ես կարդեմ ծիածանը, լուսան փոփի պես աղջիկ, ասաց մոր աշքերով, թո քախտավոր թափանցիկ, մարմնի պես երազի, կապույտ աղջիկա կաթի ու կաթի պես հոգեթով, լուսան փոփի պես աղջիկ. Ես ինչ անեմ, ինչ անեմ, որ չմեղնի իմ հոգին, որ չմարի իմ հոգին, քո ակաթե աչքերում, ես ինչ անեմ, որ մնա ծիածանը երեկույն, որ չթնդի, չմարի իմ հոգին, հոգու հեղում, լուսան փոփի պես աղջիկ, ասոց ամուր աչքերով, թող քատա, որ թամփանցիկ, մարմնի պես երազի, կապույտ աղջիկ ակաթի ու կաթի պես հոգեթո, լուսան փոփի պես աղջիկ. Երեք ճանճանչ, երեք երանգ, երեք գույն, որ անցան, քույր կապել եմ քո աչքերում, իմ հոգում ծիածան։